Խնջույքը ո՞րն է։ Ես խնջույքներ չեմ սիրում, բայց մեկ-մեկ ստիպված եմ լինում։ Կներեք, էլի։ Այդտեղ թմրանյութ կա, իսկ դուք օգտագործել եք, եւ ինչ եք օգտագործել, պարոն։ Չեմ օգտագործել։ Ես նույնիսկ չեմ ծխում, անկեղծ ասեմ։ Իսկ 1 տոննա հերոսի չեք ուզում հետաքրքրեքում համարային գերել։ Կներեք, բայց այստեղ ձեզ ծուրա տրված չի գալ եւ խնդրում եմ։ Իսկ հա դերը կարող։ Չեք կարող։